Ռեստորատիվ ծառատեսակը հացենին հանել, կեչին հանել, կաղնին հանել, ու դրա տեղ էս հարցին պատասխանեք։ Հիվանդ ծառեր են, չէ, հիվանդ ծառեր են, ես ձեզ ցույց եմ տալիս։ Հիվանդ ծառը, այս հենց այս ուգլի ծառերն եմ ձեզ ցույց տալի, հա։ Հացենին ու կեչին ինչ են, եղբայր։ Ասում եք դեկորատիվ եք դնում, բա հացենին ու կեչին ինչ է նշանակում, ինչա նշանակում։ Կենսունակությունը կորցրած ծառ, բերեք որևիցե բնապահպան, հա ջան, կներեք, որևիցե բնապահպան, որևիցե բնապահպան, որը հստակ կասի, թե ինչ է նշանակում կենսունակությունը կորցրած ծառեր, ես կծափահարեմ իրան։ Չկա գրականության մեջ տենց բան, կենսունակությունը կորցրած ծառ հասկացողություն չկա։ Կա ծառ, որը էլ չկա, այսինքն ինքը հիվանդ է, ինքը չորա, վсё, պիտի հանես։ Կա հիվանդ, որը դու պետքա ֆոնդ ծախսես դրան, որ բուժես, կամ առողջ։ Բնապահպան եք, դուք բնապահպան։ Էկոակտիվիստ եմ։ Էկոակտիվիստ ինչ կապ ունի։ Դուք մասնագետ եք։ Ես մասնագետ չեմ, ես մասնագետների հետ շփվում։ Այս, այո։ Բերեք Այո, մասնագետին, ես իրանց ոչ մի քննարկում կազմակերպենք, մենք նամակով կդիմենք պարոն Վեգյանին, կպատասխանեք, այս մարդիկ էլ կգան տեղում։